Ողջույն, դուք դիտում եք Ռեալ Պոլիտիկը էսե հարթակում։ Զատիկից ավելի կարևոր էր դարձել ձվի գինը, ձուն։ Տնտեսվարողները բողոքում էին, թե կառավարությունը բավարար կարգավորման մեխանիզմներ չի դնում շուկան համակարգելու համար, իսկ պետությունն ասում էր, թե մենք չենք խառնվում տնտեսվարողների գործերին, գնացեք եւ ինքներդ լուծեք ձեր խնդիրները։ Ձվի գինը իրականում գյուղատնտեսության ոլորտի խնդիրների այսբերգի գագաթն է միայն, ավելի ճիշտ դրա մի փոքր հատվածը ընդամենը։ Գյուղատնտեսությունը ոչ միայն պարենային անվտանգության խնդիր է լուծում, այլ նաև հրաշալի ցուցիչ է այն բանի, թե ինչ իրավիճակում է այսօր գտնվում տնտեսությունը։ Ինչ է կատարվում ոլորտում եւ ինչու է ձուն դարձել հարստության նոր չափանիշներից մեկը։ Ես Հրաչուհի Միրզոյանն եմ, դիմավորեք իմ հյուրերին։ Կարլեն Խաչատրյան, Երևանի Պետական համալսարանի տնտեսագիտության եւ կառավարման ֆակուլտետի կառավարման եւ գործարարության ամբիոնի վարիչ, տնտեսագիտության թեկնածու։ Դասավանդում է տնտեսության պետական կառավարում, մարդկային ռեսուրսներ եւ աշխատանքի էկոնոմիկա առարկաները։ Գիտական հետաքրքրությունների շրջանակում են պետական տնտեսական քաղաքականությունը, հարկային համակարգը։ Հրաչյա Բերբերյան, Հայաստանի ագրարագյուղացիական միավորման ղեկավար, տնտեսագիտության թեկնածու, գյուղատնտեսության նախարարության արտաքին կապերի վարչության պետի նախկին տեղակալ, խոզաբուծական, թռչնաբուծական, մեղվաբուծական կոլխոզի նախկին ղեկավար։ 1000-ից ավելի գիտական աշխատությունների հեղինակ է։ Պարոն Բերբերյան, Հայաստանում բոլորովին վերջերս կարելի էր ձու գնել 250 դրամով, այնինչ դեռ 2020 թվականի սեպտեմբերին ձուն 30 դրամ արժեր, միջինացված գինը իհարկե 100-ից 120 դրամ էր։ Ձվի ինչ է կատարվում ձվի շուկայում, ինչու հանկարծ ձուն այդքան թանկացավ։ Շատ պարզ է, ինչ էր մի շահագրգիռ խումբ փորձեց, ուրեմն շուկան սարքել արհեստական դեֆիցիտ, իրենց մոտ ստացվեց։ Կառավարությունները ուրեմն ձեռքերը դված քաշվաբի կողմ, նույնիսկ ես անդամներից մեկը վերջում ասում, դե իրանք ինչ անուն տվեց, կներեք, բրենդ է դա, տնտեսությունը չափու սահման ունի, էլի։ Հա, այդ որ ձուները բրենդ անու արդեն, հա, փոխանակ ասել, մենք կառավարում ենք շուկա, որտեղ այդ հանձնաժողովը հակամենաշնորհային մրցակցության հատուկ հանձնաժողովը եւ ձրիակերների պես աշխատավարձ է ստանում, պարգևներն էլ հետ է։ Այսօր շատ ընդունված են պարգևներ, էլի։ Այդ ես դրանց ասում եմ գրպանահատներ։ Վաղտը կգա պատասխան կտան այդ։ Ով պիտի պատասխան տա, նաև ձվի շուկայի համար։ Դուք ակնարկում եք մարդկանց մասին, որոնք կոնկրետ ոլորտում շատ հիմա չի եղել, էլի։ Սրանից եթե չեմ սխալ 8-10 տարի առաջ նույնը փորձեցին անել։ Ահա։ Բայց քանի որ դա ղեկավարության ուրեմն մատը մեջը խառը չէր։ Ուրեմն Ալեքսանյան գործարարն է, Սիթի, այդ արդեն խոշոր գործարար այլևս։ Ուրեմն 3, եթե չեմ սխալվում, 3 մեքենա Պարսկաստանից ձու բերեց, այդ ձու թաքցրածները սննկացան, պահեստում մնաց ձուն ուրեմն փչացավ եւ Ալեքսանյանը հարստացավ։ Հիմա ով է ուզում Հայաստանը։ Տուփը դարել էր մոտ հատը 100 դրամ, Ալեքսանյանը վաճառեց 40 դրամ։ Դե բայց հիմա մենք 250 այսինքն մրցակցություն է, եթե արդեն մրցակցություն էր, այս վիճակը չէր ալի։ Այսինքն ինչ որ մեկը համենայն դեպս օթից եկած ուրեմն տեղեկություններով, հա, խոսքը գնում է, որ հետքերը տանում են կառավարություն։ Որտեղ կառավարությունը դա 1 ժամ մեթարցկելուց էր։ 1 ժամում։ Դե կառավարությունը տնտեսական մրցակցության հանձնաժողովը համենայն դեպս մի քանի գործ զբաղվել դրանով։ Եթե այս աժոտաժը արդեն կար։ Այդ փոխվարչապետները ինչի համար են։ Էլի պարգևներ ստանալու համար հետ եք տալու այդ պարգևները սիրուններս։ Ինչքան ստացել եք 5 անգամ հետ եք տալու։ Չեք փախտի դրանից։ Այդ Դամասկոսյան թուրը ձեր գլխին կախված է։ Ժամանակ եք ձգում, հա ինչքան կձգեք։ Չի կարելի ազատ շուկայական հարաբերություններում, ուրեմն նույնը շատ կներեք Տիգրան Սարգսյանի կառավարության ժամանակ էլ այդ ամրագոտիները, հա, ժիգուլիները չունեն, ուրեմն շուկայում 2000 դրամ արժեր։ Կարծում եմ, որ մտերիմները, որոնք մոտ էին կառավարությանը, այդ ինֆորմացիան շուտ ստացան, որ այսպեսի որոշում առնելու։ Գնացին ուրեմն Նարդոսի փողոցից սաղ ամրագոտիները առան։ Հետո որ ինքը դուս եկավ 2000-ից ամրագոտին դարավ 15000։ Նույնը Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ հիշում եք այդ հրդե մարիչները, հա,
որ օրենք ընդունեցին բոլորը պետք է ունենան եւ դրա 1000 դրամից հրդեհմարիչը դառավ 15000։ Այսինքն պետությունը հենց ինքը ստեղ հովանավորում է դրանց, որ թալանվի ժողովուրդը։ Դե այդպիսի պետությունը մեր համար չի։ Ուրեմն իրենց ճամփորդները վերցրեն, մարշ Հայաստանից գնան, եթե թողենք։ Հասկանալի է, պարոն Խաչատրյան, պարոն Բերբերյանի ասացի վրա հիմնվելով կարող ենք ենթադրել, որ Հայաստանում համենայն դեպս տնտեսական համակարգում էական փոփոխություններ չկան եւ ըստ էության շարունակվում են որոշ արատավոր բարքեր նաեւ տնտեսությունում եւ ըստ էության ձվի նման անկառավարելի գնաճը նաեւ դրան է։ Դրա ապացույցն է նաեւ ունենք գնաճ այլ տեղերում, ինչ է կարծում, ինչով է ձվի գնի բարձրացումը եւ ընդհանրապես գնաճը նաեւ ինչ արմատներ ունի մեր տնտեսությունում, որտեղից է նման գնաճը։ Առհասարակ գնաճի մասին եթե խոսում ենք, պետք է հասկանանք, որ այստեղ հիմնականում ռիսկերը բարձրացել են ու տնտեսվարող սուբյեկտները օբյեկտիվորեն ավելի բարձր հավելագին են ուզում այդ ռիսկերի համար։ Հա, ռիսկերը բարձրացել են ավտանգային, բաղադրիչով պայմանավորված, քաղաքական անկայունությամբ պայմանավորված եւ այլն։ Ու բնականաբար այստեղ կա նաեւ սպեկուլյատիվ գործոն։ Պարոն Բերբերյանը շատ մանրամասն ձվի շուկայի մասին ասաց, որ դա իրականում արհեստական ուրեմն արհեստական առաջարկի կրճատման փեր պայմանավորված ու այստեղ իրականում առանձին վերցրած տնտեսվարողներ գերշահույթներ ունեցան ու տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը ուղղակի ձեռքերը ծալած կողքից նայում էր թե այդ process-ը ոնց է տեղի ունենում շատ հաճախ բնականաբար ավելին ասեմ իրականում այդ մեծ հնչեղությունը եթե չլիներ մարտի 31-ին ՏՄՊՊՀ-ն վարույթ է հարուցել հայտարարությամբ է հանդես եկել որ վարույթ է հարուցում եթե վարույթ կարող էր հարուցել ինչի՞ չի հարուցել դրանից 15-20 օր առաջ մանավանդ որ ձվի թանկացման մասին տեղեկությունները դեռ նախորդ տարվա դեկտեմբերից էին գալիս ըստ էության այո մենք ձվի շուկայում այնպես չի որ շեշտակիորեն մի օրում ասենք 40 դրամից դարձավ 200 դրամ ձուն հա ինքը հետևողականորեն թանկանում էր վերջին այո զատիկից առաջ վերջի մի շաբաթ 10 օրը կտրուկ եղավ դրա պատասխանը սպասում էին որ օրը կպատժեր կամաց բարձրացնել այո ըստ էության դա է ու եթե հիմա պետական մենք ինչ ենք ժամանակին նման ինստիտուտներ ստեղծել եթե պետական պաշտոնյան պետք է ասի դե գիտեք կապիտալիստական հասարակարգ է շուկան ինքնակարգավորվող է ու պահանջարկ առաջարկ եւ այլն այդ դեպքում իրապես անհասկանալի է թե ինչի մենք նմանատիպ կառույց ունենք, ինչով է զբաղված այդ կառույցը եւ այլն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք ունենք տնտեսական մրցակցության պաշտպանության մասին օրենք, որտեղ հստակ ամրագրված են պետական մարմինների գործառույթները տնտեսական մրցակցության պաշտպանության իմաստով։ Ի վերջո կոպիտ ասած տնտեսությունը կամ ավելի կոնկրետ ասած սպառողը կրակը չի ընկել, որ մի քանի սպեկուլյանտ հայտնվել են շուկայում ու կարողանում են շուկայի հետ նման ուրեմն վայրի վերումներ շուկայում ապահովել։ Հենց պետությունն է այստեղ այն մարմինը, պետական ինստիտուտ, տվյալ դեպքում ՏՄՊՊՀ-ն է, որ պետք է միջամտի ու այդ վերահսկողական գործառույթը իրականացնի։ Միջամտեցին, ինչ արդյունք ենք ունենալու այսօր։ Չէ, ըստ էության, տեսեք, հիմա արդեն մենք նկատում ենք որոշակի անկում, բայց այդ ոչ թե պետական պատկան մարմինների գործունեության հետևանք է, այլ ուղղակի արդեն այն գերշահույթը, որը կարող էին ստանալ մարդիկ ստացել են, շուկան կամաց հետ է գալիս իր բնականon հավասարակշիռ վիճակին։ Իսկ ինչ վերաբերում է այդ վարույթին եւ այլն, հիմա չի բացառվում, որ մի քանի տնտեսվարող սուբյեկտ մի քանի միլիոն դրամ կտուգանվեն, բայց իրանք մի քանի միլիարդ դրամ գերշահույթ են ստացել։ Հիմա ոչինչ, մի քանի միլիոն էլ թող տուգանվեն։ Հասկանալի է։ Վիճակագրական ազգային ծառայության տվյալների համաձայն սննդամթերքի գնաճը փետրվարին 81% է արդեն կազմել, սա ինչով է պայմանավորում եւ ըստ էության ձուն էլ այս տրամաբանության մեջ է։ Մենք ունենք բավական զգալի գնաճ նախորդ տարվա համեմատ եւ յուրաքանչյուր ամսվա հետ ըստ էության նույնպես գնաճը ավելանում է։ Ինչով է սա պայմանավորվում։ Տեսեք, եթե մենք նայենք, մենք ամեն ամիս մոտավորապես վերջին 3 տարիների ընթացքում ամսական կտրվածքով մինչև 1.5-1.7% գնաճ ենք ունեցել, ոչ ավելին։ Դեկտեմբերն էր, որ կտրուկ աճեց 3.7%, հունվարին ունեցանք 4.5, փետրվարին 5.3, մարտին արդեն 5.8։ Այսինքն շեշտակիորեն ակնհայտ է, որ ամիսի հետևից մենք ունենք ավելի բարձր տեմպով գնաճ։ Ինչով դա պետք է, այստեղ տարբեր գործոններ կան։
Մի մասը նույն պետական մարմինները ասում են, դե գիտեք, աշխարհում է ամեն ինչ թանկանում, որը իրականում այդպես չի։ Փոխարենը մենք 319%-ով զբոսաշրջության աճ ունենք։ Վարկած կա, եթե խոսում ենք օրինակ արտաքին շուկաներից եկող ազդակների մասին, հա, որոշակի գնաճ կա, բայց այդ նույն Ամերիկայում, եվրոպական երկրներում 1.2-1.4% է ամսական գնաճը կազմում, ոչ ավելի։ Հարևան Վրաստանը հեռու չգնանք, որ քիչ թե շատ տնտեսական առումով համադրելի է մեզ հետ, մարտին ունեցել է 2.8% գնաճ, մեր մոտ 5.8, հա, երկու անգամից ավելի մեծ։ Այսինքն այստեղ այնպես չի, որ արտաքին շուկաներն են։ Եթե խոսում ենք փոխարժեքի մասին, էս էլ չի, որովհետև նույն անցյալ տարվա մարտից սկսած մենք ունեինք փոխարժեքի կտրուկ բարձրացում, դրամը արժե զրկվում էր, բայց այդ նույն ամիսներին, մարտ, ապրիլ, մայիս, հունիս ամիսներին գնաճը այդպես թռիչքաձև չի զարգացել։ Իրականում մենք այդ միտումը նկատում ենք հետ պատերազմյան շրջանում, դեկտեմբեր ամսից սկսած, ու դա պետք է պայմանավորել քաղաքական անվտանգային կոմպոնենտներով, դրանցով պայմանավորված բիզնեսն ու հասարակությունը բացասական սպասելիքներ ունի։ Մենք լավ բան չենք սպասում, դրա համար էլ մեր վարքագիծը տնտեսական այդպես ենք կառուցում, ինչն էլ ուզենք թե չուզենք, բերում է գնաճի։ Պարոն Բերբերյան, Հայաստանի թռչնաբույսների միության նախագահ Սերգեյ Ստեփանյանը հարցազրույցներից մեկում ասել է, որ համակցված կերերն էլ են թանկանում, այսինքն միայն մեր կերերը, չէ, մեր սնունդը չէ, որ եթե հաշվի առնենք, ասենք թե դրամի արժեզրկումը բնականաբար կթանկանա։ Որտեղ ասենք թե դա Ուկրաինայից է ներկրվում, եգիպտացորենը, բնականաբար վճարում արտարժույթ, գալիս է բնականաբար կթանկանա։ Բայց այստեղ ուրիշ խնդիր կա, ես շատ լավ ճանաչում եմ Սերգեյ, շատ լավ հոյակապ մասնագետ է թռչնաբույց, ամբողջ կյանքը թռչնաբույսությունում աշխատել, այստեղ մի գաղտնիք, որ կերը, այսպես թե այնտեղ ասենք թե չնչի գումարով կազդեր, որտեղ այստեղ մենք ունենք երկրորդ խնդիրը, թե մի քանի կերամիավորով են կերակրով է թռչրով, որ մի կիլո հաշվեջ ստանանք։ Այսինքն այստեղ պրոֆեսիոնալիզմի հարցեր կա։ Հիմա ես ասեմ, միտքը շարունակեմ, ասենք թե ձվից անցնենք կաթի արտադրությանը, հա։ Համեցեք։ Գյուղացին թալանվում է։ Դա մի խումբ նեբաթերողներ են։ Իմիջիայլոց այդ հարցը ես գրել եմ այդ մրցակցության հանձնաժողովին, ինձ պատասխանել են հիմնավորում չունեք։ Գրել եմ, որ գյուղացին թալանում են, պայմանավորված ստանում են 140 դրամով, բոլոր գործարանները։ Հստակ երևում է, որ ձայնից մեկը մյուսով պայմանավորված է, նույնը խաղաղագործության մեջ, նույնը ուրեմն բաղաձայագործության մեջ, այսինքն գյուղացին օրենքով պաշտպանված չի, առիթից օգտվելով դրանից, որ ուրեմն մեր պանցալի վարչապետն էլ առաջ արված է գյուղատնտեսությանը տվեց, գյուղնախարարությունը փակեց, դրա համար իմիջիայլոց գյուղերին պատասխան կա, ես խոստանում եմ իրան, որ լոլիկով, կարտոֆիլով իրան կդիմավորեն։ Հիմա փոխարենը աղուհացով են դիմավորում։ Դե այդ գիտենք այդ պատմությունը, գիտենք, ժամանակը կգա, երբ որ գյուղացի կզգա, որ ինքը անվտանգ է, այդ պատասխանը կտա։ Ես խոստանում եմ։ Գյուղատնտեսությունը ըստ էության Այսինքն տեսեք, մի բնակավար, հա, սննդարդյունաբերություն եւ գյուղատնտեսություն, չէ՞։ Այս կողմից կլանային համակարգ, այս կողմից էլ չպաշտպանված գյուղացի։ Սրանք բնականաբար պետք է օգտվեն այն մարդուց, որը պաշտպանված չի։ Արդյունքում ուրեմն 140 դրամով կամ 120 դրամով կաթի 1 լիտրը ուրեմն ձեռք են բերում 3-6 յուղայնությամբ։ Մեր վրա վաճառում են այդ նույն կաթը 400 դրամով լիտրը 1.5 յուղայնությամբ, այսինքն ջուրն էլ հետը խառնած։ Բայց սրանից ինքն գեշահույթով է տեսել։ Նույնը խաղաղագործության մեջ։ Իմիջիայլոց երբ որ վարչապետը եկավ կառավարություն, ուրեմն երևի իմ հոդվածներն էր կարդացել, թե ոնց են գինեգործությունում թալան անում էլի, որտեղ երկու հատ գինեգործարան է մնացել իջվածնում։ Այդ շաքարայնության բազայի վրա 1000 անգամ դիմել եմ կառավարությանը, որ երկու ցուցանիշ լինի՝ տոննա շաքարայնություն, որտեղ ամեն մի տոկոս շաքարը դա 0.6% կոնյակի սպիրտ է։ Գնում են դրսի սպիրտը բերում են, ցույց են տալի խաղ են մթերել։ Հետո բարբատուխան սարքում են, այդ բանը ընկերի ասում էր բրենդ, հա, այդ բրենդը Ռուսաստանում վաճառում են։ Այս տնտեսությունը չի աշխատելու։ Շատ կներեք, այս բարդակը տնտեսության մեջ պետք է վերացնել։ Որ օրը կբերենք պատասխանատվություն այդ գործարարի,
որ ինքը գյուղացու կամ լավ պետք է վեճարի, կամ հարկերը պետք է տա։ Այս նախապայմանը երբ որ կդնենք, այդ չի վազի դրսից սպիրտ բերի ցույց տաս թե խաղաղ մտերել։ Այդ աստղաբաշական թվերը 130,000 տոննա, ամբողջ Հայաստանում այդքան խաղաղ չկա։ Լավագույն դեպքում 70-80,000 տոննա խաղաղ կա։ Մթերման համար։ Այսինքն գործարանները որ կարող են գնել։ Այս ձևի խայտար վիճակագրական վարչությանը հարցնում ենք, այս թվերը որտեղից։ Ասում է գյուղապետն է ուղարկել։ Հիմա մարզպետարանն է տվել։ Մարզպետարանին հարցում ենք որտեղից, ասում է գյուղապետն է տվել։ Գյուղապետը օրենս դրությամբ հանցագործություն անում, որ այդպեսի թվեր է տալի, ինքը իր ուղղությունի թվեր արտադրության։ Նամանան, որ ինքը չգիտի, այդ Հասմիկովը, Նազիկովը քանի լիտր կաթ է տվել, բայց գրում է։ Այսինքն նկարչության դասերն է սկսում, գալիս է իմիջիալից մի միակ բնակավարն է, որ հաշվետվությունը հավաքում է գյուղնախարարությունը, չեմ միջի։ Հիմա էլ էկոնոմիկայի նախարարությունը։ Բայց հիմա չունենք գյուղատնտեսական։ Դե ինչ տարբերություն է, մեկի փոխարինել են մյուսով առնչտա միջի երևույթ էլի։ Համ ու սրանք տալիս են վիճակագրականին։ Նա են հայտարարություններ անում, գնաճի, եսի միջի, բայց փաստացի ոչ մի ստույգ տվյալ չունեն, քանի որ արտադրողը չի հաշվետու եղել։ Այն մի չինովնիկ, որը գյուղապետարանում նստած է։ Ես ասել եմ ողորմ իրանց Սերգո Կարապետյանի ժամանակ մենք մեր ցոզերի վերքատվությունը Կանադայից անցավ։ Ասեմ մոտ 0.2-ով 200 ցենտերով, ավելի շատ, 20 ցենտերով ավելի շատ բերք ունեինք։ Այդտենց էին նկարել։ Կանադայից անցել են, Կանադայում 3.2 էր, մեր մոտ 3.4 էր։ 1 հեկտարից։ Մենք չենք ուզում սրանցից։ Պարոն Խաչատրյան, համեցեք մի հավելում անեմ, որովհետև թռչնաֆաբրիկաներից մեկն էլ հայտարարություն է տարածել, թե ներկրվող ուրեմն կերը 26%-ով թանկացել է, գումարած դոլարը արժևորվել է, իրականում պարզ է, որ կերը ձվի ինքնարժեքի մի փոքր բաղադրիչն է։ Ու եթե անգամ մենք մի պահ վերանանք, որ այո 26%-ով կերը թանկացել է, դրան գումարենք նաև դրամի արժեզրկումը դառնա 30%, չէր կարող ձուն 100%-ով թանկանալ։ Ես կընդհատում եմ ձեզ, ես թռչնապուծականը արտադրամասի պետ եմ եղել։ Այսօր գործարաններ կան, օրինակ կոմունիստերի ցուցանիշն ասեմ, 3.5 է կերա միավորը, 1 կիլո քաշաճի։ 3.5, 3.6։ Այսօր 10 կերի միավորը 1 կիլո քաշաճ է ստանում։ Մենք այն երկիրն ենք դարել, որ կառավարությունը նույնիսկ նորմատիվներ չունի։ Ար հարկային է որ գնաց տուգի, չէ՞։ Չի կարա հարցնել, քանի կիլոից է ստացել 1 կիլո, որտեղ նորմատիվները մշակված չի։ Գիտեք ինչ է մշակված չի։ Որտեղ տգետներ են դնաստած, պարզ ասեմ։ Եկել են թե ինչի համար չեն բանում, բայց տնտեսական համար չեն եկել։ Արդյոք հենց սրանով եք պայմանավորում, որ տնտեսության համար չեն եկել այն, որ այսօր տնտեսական ցուցանիշները բավական ողբալի են, եթե այլ կերպ չարտադրեն։ Բնականաբար, եթե որևէ քայլ չի արվում, որևէ քաղաքականություն չի իրականացվում, դեռ ավելին հետևողականորեն քանդվում է եղածնել, օբյեկտիվորեն պետք է ունենանք այս վիճակը, ինչ ունենք։ Որևէ պետական մարմին հստակ պատկերացում չունի, թե ինչով պետք է զբաղվի, որն է իր գործառույթները, ու ինքը այդ առումով ինչ պետք է անի։ Չկա այդ բանը։ Ասեմ ձեզ, գյուղացիական վարկեր են հատկացնում կառավարությանը։ Այո։ Այդ սուբսիդիան գնում է բանկերին։ Այսինքն գյուղացիական բանկերը հարստացնում են, այդ այն բանկերն են, որ վերջի 20 տարում թալանել են գյուղացուն։ Կնոջ ոսկիներ են տարել, տուններ են տարել, անաստագլխակ, սնած կացրել են այդ բանկերը։ Համաշխարհային բանկի 0.75%-անոց վարկը 24-ից 36% վաճառել են գյուղացու վրա։ Ասես թալան գյուղատնտեսության։ Ու ոչ մեկը, այսօր մենք ասում ենք գոնե օրենքով գյուղացու պաշտպանենք, ոչ մեկը ձայն չի անում։ Նիկոլ Փաշինյան խոսում է, այս կան, դու ո՞նց կանես։ Բոլորը դեմագոգությամբ զբաղվես, այդ քուճարերին էլ ոչ մեկը չի հավատում։ Խոստացել էր վարկերը զորացնել, քիչ արիր։ Խոստացել էր, որ ռոպման համակարգը բարեկարգեր, ինչի չարիր։ Չէ՞ շատ ծիծաղելի։ Գնացին հեկերը պիտի փակեր, մեր ռոպման այդ ջրամբար պետք չի մեզ։ Եթե մենք հեկերը փակում ենք, մեզ ջրամբար պետք չի։
Մեր դժբախտությունը սկսեց եւ որ ջրամբարների վրա սկսեցին եկել կառուցել։ Ինքը չի արել, ասեմ, Փաշինյանը չի, դա վաղուց Տիգրանի ժամանակից է գարի։ Դե փակիր, քրեկագործը հարուցեցին 150 հեկի վրա, բոլորին էլ ուրեմն գործերը գնաց դատախազություն, հետո ինձ ուրախ դուրս եկան։ Տրամադրությունները շատ բարձր։ Բա քթիր աղբյուրը, ինչի չպագեցիր այդ եկերը։ Դժվար է ասել։ Վենեսուելա, մաների կողքերդ քթին, Փաշինյան։ Թե Երեմը քեզ զերա տալիս։ Միջանց բնության օրենքն է, Երեմը իրարի նմաններն են հավաքում։ Այո, պիտի մեր զրույցը խնդրեմ շարունակենք բոլորիս համար բավական ցավալի իրողությանն անդրադառնալով Արցախում պատերազմի ընթացքում եւ նաեւ կապիտուլյացիոն ակտի ստորագրումից հետո մենք բավական լուրջ խնդիրներ ենք ունենալու գյուղատնտեսության ոլորտի հետ կապված, որովհետև ամեն դեպքում թե ցորենի մասով, թե պտղատու այգիների մասով, թե խոշոր եղջերավոր անասունների մասով մենք բավական մեծ ռեսուրս ենք նվիրել մաներն էլ հետ ասեմ, մոտ 150,000 գրող ոչխար են գործել։ Իրականում բավական ցավալի է այս թեման նաև այն առումով, որ մինչև օրս մենք հստակ հաշվարկված չունենք, թե որքան վնաս է։ Առաջինը ես եմ հայտարարել։ Եվ որքան է վնասը Հայաստանի Ասեմ, մոտ 100,000 տոննա ցորենի բերք կորցրեցինք ամեն տարի։ Այո։ Դա մոտ երևի $15 միլիոն, հա։ Հա։ 3000 հեկտար այգի ենք թողել այնտեղ, ցավը սիրտը սահում է, որ վերջի այգին ես եմ թունքնարել Արաքսի ափին, դա Կարելոկի Իսպանիայից ներկերեցինք տնկիները, ուղղակի սիրտը սահում է։ Մի հոյակա բերք էինք սպասում։ Լուրջ խաղողագիներ են կորցրել, ընդհանուրը 3,500 հեկտար։ Համենայն դեպս մեր տնտեսության վրա 300 հեկտար մոտ սոխի արտադրության այգիներ են կորցրել, հոլանդական բարձր վերարդ 100 տոննա հեկտարի սոխ ենք ստանում։ Այսինքն 3000 տոննա սոխ են կորցրել։ Էլ չհաշված խոշոր, մանր արոտավայրեր հսկայական քանակությամբ, որոնք Հայաստանից արդեն խլվեց։ Այո, նաև Հայաստանի սահմանները։ Այս հիմա միսը որ մաչելի է, այդ դանակի տակ դրած խոշոր մանր եղջերավոր անասուններն են, հեսա կտենակ ոնց կթանկանա։ Այսինքն կանխատեսում եք, որ Գլխականակի անկում ունենք, շատ լուրջ։ Այս 3 տարում մենակ 160-ից 180,000 գլուխ խոշոր անկում ենք ունեցել, որից կեսը կթուկովերն են հաշվեք։ Պարոն Խաչատրյան, տնտեսական առումով գյուղատնտեսության ոլորտում ինչ տեղաշարժը ինչ հետևանքների կբերեն ընդհանուր տնտեսության տեսանկյունից, նաև նկատի ունենանք այն, որ նախորդ 2 տարիների ընթացքում գյուղատնտեսության ոլորտը 4.5% անկում ուներ, այս տարվա տվյալները դեռևս ասանելի չեն, բայց ակնհայտ է, որ բավական բարձր ցուցանիշ ենք ունենալու, թե կովիդով պայմանավորված, թե պատերազմով պայմանավորված։ Գյուղատնտեսության ոլորտը նման անկումով ինչ ազդեցություն կունենա մեր տնտեսության վրա ընդհանուր առմամբ։ Նախ պետքա ֆիքսենք, որ գյուղ ոլորտը մեր տնտեսության մեջ շատ մեծ զգալի ներկայություն ուներ ու ոչ միայն այն պատճառով, որ հսկայական քանակի գյուղացիական տնտեսություններ են այս ոլորտում զբաղված, այլ նաև զուտ հնայի տեսանկյունից 45% ժամանակի 45%։ Վերջին տարիներին, եթե չեմ սխալվում, 18-20, հա, այդ համամասնությունը ունեինք։ Ու նաև եթե հիշեք 2018 թվականին իշխանության էին գալիս նաև գյուղատնտեսությունը որպես գերակա ոլորտ հռչակելով եւ այլն, բայց իշխանության հասնելուն պես ոլորտի համար պատասխանատու պետական գերատեսչությունը ուղղակի օպտիմալացվեց։ Փոխարենը վարչապետի աշխատակազմում ամենածիծաղալին ինչը, որ էկոնոմիկայի նախարարությունը ինքը կոորդինացող նախարարություն է։ Գյուղատնտեսության նախարարությունը արտադրող նախարարությունը, դրանք համատեղելի չեն։ Ուղղակի համատեղ, ավելի արդյունաբերությունը գյուղատնտեսությունը միացնեին իրար, քան թե էկոնոմիկան։ Դա չափ կա էլի անգրագիտության, տնգիտության չափ կա։ Կներեք։ Ամեն դեպքում այս բոլորը ակնհայտորեն վկայում են մասին, որ ոլորտը բառից բունի իմաստով բարձի թողի վիճակում է։ Այսինքն գյուղացուն թողել ենք հողի ու իր խնդիրների հետ միայնակ, պետությունը չի էլ ուզում, ոչ էլ մտածում է, թե ոնց կարող է այդ խնդիրները լուծել։ Ու սա ուզենք թե չուզենք, բերելու է շատ ծանր տնտեսական հետևանքների։ Հեսա մոտ ժամանակներս վիճակագրական կոմիտեն աղքատության պատկերը կհրապարակի, կտեսնենք, թե 20 թվականի ընթացքում քանի մարդ է աղքատացել, ապաշնոր
կառավարման հետևանքով։ Այսինքն իրականում գյուղ ոլորտը մեզ ոչ միայն մեր պարենային անվտանգությունն ապահովող խնդիր է լուծում, նաև զբաղվածության, արտադրանքի թողարկման եւ այլն։ Ու այս առումով պետության հոգացության կենտրոնում պետք է լիներ եւ ոչ թե մոռացված։ Կան որոշակի տվյալներ արդեն թե քանի մարդ է լքել Հայաստանի Հանրապետությունը, քանի որ այստեղ այլևս աշխատանք չի կարողացել գտնել, նպաստառու են դարձել զբաղվածությունը կորցրած անձանցից մասնավորապես 28000-ը եւ արտագաղթել են զբաղվածությունը կորցրածներից 5000-ը։ Հայաստանի նման փոքր երկրի համար այս ցուցանիշներն արդեն բավական լուրջ են եւ կարող եմ ասել գյուղերը դատարկվում։ Այո, գյուղերը դատարկվում են, խոսենք նաև պարենային անվտանգության մասին։ Համեցեք։ Հենց ասենք թե ազատան գյուղը վերցնենք, 2 օր առաջ եմ եղել, հողերի համարը 50%-ը չի ցանվել։ Դա ցորեն կարող է ցանվի գարի, բայց թանկարժեք կուլտուրաները կա կարտոֆիլը, դա ուրեմն այն ինչ որ գյուղացի պետք է ընտանիքը բայր չի ցանվել։ Ինչով եք դա պայմանավորում։ Արտագն աշխատանքով, մարդիկ վարկերը վերցրել են, բանկերի չեն կարողանում փակել, գնում է փող աշխատի, որ բերի վարկը այդ շների բերանը բանկ գցեն, էլի գումար գցեն։ Լավ, ինչ լուծում կարող ենք ունենալ։ Իհարկե, ես օրինակը կարող եմ։ Համեցեք։ Երջանկությունը ինձ, երբ որ մենք դիմեցինք երկրորդ նախագահին, որ այդ եվրոպական մոդելը պետք է անպայման Հայաստանում է սուբսիդավորումը։ Տեսեք, հոլանդացի ֆերմերը մի գլուխ ոչխարի համար պահելու համար գար, ոչ թե ոչխար։ Ուրեմն պետությունը տալիս է 40 եվրո։ Ուրեմն մենք գնացինք այդ խնդիրը Միջև այդ հացային ծորեն էին ներկերը, սերմացու էին ներկերը, չէր ստացվել, խոսքը գնում էր անօգտագործելի հողերը հյուրացնենք եւ ուրեմն ցանկատարությունները ավելացնենք։ Մենք ինքնաբավենք այդ տարի 30% ծորենով մնացածը ներկերվում էր, այսինքն փորձեցինք ավելացնել, դա։ Ուրեմն այսօր շնորհակալություն պետք է հայտնեմ այդ մարդուն, որ ընդունեց մեզ, լսեց, ուրեմն որոշեցինք մի հեկտարի հաշվարկով $100 գյուղացու փող տալ։ Ուղիղ գյուղացու, ոչ թե գյուղապետին։ Այսինքն այն գաղափարը, որ Եվրոպայում կա, այսօր հեկտարի համար գյուղացին ֆինանսավորվում է կոնկրետ ծրագրերով։ Մենք պետք է գնանք այդ ճանապարհով։ Այսինքն եթե մենք խթանում ենք անաստապահությունը, ուրեմն պետք է գյուղացուն օրինակի համար մի գլուխ կոկտու կովի համար $200 գումար տանք։ Խթանենք այդ մարդուն, որ գլխականակը շատացնի։ Նույնը ուրեմն այգիները, նույնը։ Տեսեք, Կարեն Կարապետյանը փորձեց այդ չարաբաստի քաղաքակարգի ծառայությունը, որ կապել է մեր գլխին ու չի աշխատի երբեք, փորձեց վերացնել հրթիռայինով, ասեմ հրթիռայինը մոտ 70-75% էֆեկտիվություն ունի։ Բայց չէ որ ցանցայինը կա այսօր Հայաստանը արտադրում է այդ ցանցերը։ Ինչի չեն գնում դրան, որ մենք այդ գործարան միգուցե սուբսիդավորենք էժան լինի այդ ցանցերը։ Միգուցե գյուղացու սուբսիդավորենք, եւ մեր ծիրանի բերքը կայուն բերք սարքենք, ոչ թե չենք իմանում, կցարտարվի թե կարկուտը կխփի։ Այս քուչեն ընկածները ընդհանրապես բացի իշխանությունից բան չեն ուզում։ Այդ վազող, սողող փախտողները էլի։ Դրանց նպատակը դա է, ոչ կրթությունն է։ Այն մեկը բանն ավարտել այդ, ասա, Լոնդոնի քուչեկն ավարտել, չէր իմանում ինչ ավարտել։ Մի շաբաթ դեղի աս Մագլեյով սովորել։ Այն մյուսները ինչ որ դերասանը որ կյանքով ոչ մի դերի վրա չի եղել։ Այն մեկները լճապից են բերել, մի 5-6 հոգի Երևանյան լճապից։ Դեք դադարվել է լճապը, մարդ չկա։ Հենց որ հերո մի գնացեք։ Մեր դժբախտությունը մեր տգիտության մեջ է։ Ասել եմ կասեմ Անգլիայում միջնադարում մի ասացած որ ոչխարավությունը զարգացնում էին, բրդի արտադրությունը, ասին ոչխարները կերան մարդկանց։ Մեր մոտ տգետները կերան հայերին։ Այդ տգետներն սա թուրք են։ Ազգությամբ։ Ինչ անել այս իրավիճակում, պարոն Թուրքերին քշել։ Պարոն Խաչատրյան։ Ես էլ կարծում եմ, որ ստեղծված իրավիճակից միակ լուծումը քաղաքական դաշտում փոփոխություններ իրականացնելն է, որովհետև քանի դեռ մեր անվտանգային խնդիրները միջև վերջ լուծված չեն, տեսեք, պատերազմից 5 ամիս է անցել, բայց բազմաթիվ
անորոշություններ կան անվտանգային հարթությունում։ Քանի դեռ քաղաքական իրադրությունը չի կայունացել երկրում, ընդ որում քաղաքական իրադրություն կայունացնել նկատի չունեմ ուղղակի ընտրություններ անցկացնել ու այդ ընտրություններով նորից իշխանության վերարտադրություն տեղի ունենա։ Դա էլ ավելի բացասական հետևանքներով է հղի լինելու։ Քանի դեռ այս խնդիրները լուծված չեն, տնտեսության, այդ թվում գյուղատնտեսության ոլորտում որևէ դրական տեղաշարժ ցավոք սրտի չեն կարող սպասել։ Եվ որպես ամփոփիչ հարց մեր այս քննարկում բանավեճի շրջանակներում ըստ էության առաջիկա ցանկացած իշխանություն, որ կլինի Հայաստանի Հանրապետությունում, ստիպված է լինելու գյուղատնտեսության նկատմամբ հատուկ վերաբերմունք ցուցաբերել, որովհետև մենք իսկապես ունենք պարենային անվտանգության խնդիր, նույնիսկ եթե Թուրքիայի հետ սահմանը բացվի, խնդրեմ ճշգրտեք։ Այս վերջերս տենդենց է նկատել շատ վտանգավոր, որ շատ գյուղապետեր հատկապես այդ երիտասարդները, հա, որը մասսայական կառավարություն դիում է գրվում, ասեմ, եթե մենք վարելահող ենք յուրացնում, ասենք աղոտից, քարերից, ասենք աշտարակ այդ այգիները բոլորը յուրացվել է, այդ հողը չի եղել, քարեր են եղել։ Ուրեմն առանձին 3-5 տարի էր պետք հողերը յուրացնելու համար, որ վարելահող դառնար։ Այսօր այդ վարելահողերը գյուղապետերը մասսայական գնում են կառավարություն, վերածում են արտադրական հողերի։ Այսինքն այդ հողը կուզենաս կասֆալտես, կուզենաս գործարան կկառուցես վրան, ուզենաս քո ֆազենდարմանը։ Ինչ եք ակնարկում, պարոն Բերբերյան։ Ես չեմ ակնարկում, հստակ ես այդ մարդը չեմ ակնարկում։ Իմ հետ ով աշխատել է, գիտի ես ով եմ։ Մի մոռացեք, որ գյուղացի մի գործիք ունի 4-ը եղան, 4-ը ծականում։ Չհասանեք դրան։ Ինչևից է, տենդենց է, շատ վատ եմ նկատում, որ հողերը շատ հեշտ սկսեն հատկապես պահոստային հողերը, գյուղապետերը կսարքեն արկովաճառքի առարկա։ Հիմա հարևան պետությունից կսկսեն այդ հողերը առնել միգուցե։ Տեսեք, Իսրայելը մի հոյակապ պետություն է, որ դե ունի մի հոյակապ երկիր։ Իսրայելը հողերը չի վաճառում։ Նա կարա ֆերմերին տա 100 տարով ժառանգաբար, ժառանգությունն էլ պահպանել, որ դու կարող ես խուտաղային տա, բայց չես կարող վաճառել։ Մենք սակավող երկիր ենք, եւ մեր հողը շատ թանկ է մեզ համար։ Էս է մեր հայրենիքը։ Հողը չպետք է դառնա արկովաճառքի առարկա։ Իսա գնում ա դրան, այս շատ կներ Ստամբուլի քուչեքից այնքան մարդ կգաս թե հողեր կառնի, ել չեմ ասում Բաքվի քուչեքից։ Այս է լուրջ վտանգ, որը որ կարծես թե ծածուկ արվում, բայց սրա ձենը հետո մի 2 տարի հետո կիմանանք, եթե սրա դեմը չառնենք։ Այնպես որ գյուղացին այսօրվանից էլ արչալուրջ մենք լավ աշխատանք ենք տանում, շատ տեղյակ է շատ բաներից, վաղտը կգաք խոսենք, շատ չմնաց։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, ամեն դեպքում գյուղ ոլորտը ամենաշատն է թերևս բողոքել թուրքական արտադրանքի ներմուծումից Հայաստան, ինչ է կարծում, եթե հեռանկարում Թուրքիան նաև որոշակի ներդրումներ իրականացնի Հայաստանում, մասնավորապես գյուղատնտեսության ոլորտում, մենք ինչպիսի տնտեսական խնդիրների առաջ կկանգնենք դրա արդյունքում։ Գաղտնիք չի, դրա մասին մենք շատ ենք խոսել, որ Թուրքիան հետևողականորեն իր գյուղ արտադրողին տարբեր սուբսիդավորման ծրագրերով օժանդակում է։ Ֆերմերներին սուբսիդավորում։ Հենց հասցեական ֆերմերային տնտեսություններին, ինչի արդյունքում իրենց արտադրանքը, գյուղ արտադրանքը տարածաշրջանային շուկաներում մրցունակ են դառնում։ Իսկ մենք որևէ քայլ չենք անում մեր գյուղացուն օժանդակելու։ Հետևաբար, երբ մենք խոսում ենք, որ Թուրքիայի հետ ավելի ակտիվ առևտրատնտեսական հարաբերություններ կզարգացնենք եւ այլն, դա ուղղակի նշանակում է խաչ քաշել մեր գյուղ ոլորտի վրա, որովհետեւ այդ էժան լոլիկը անհայտ ծագման լցվելու է մեր շուկա ու բնականաբար մեր գյուղացիական տնտեսությունները չեն կարողանալու մրցակցել։ Հետևաբար շատ վտանգավոր է այդ թեզը, որը պետական մակարդակով հրամցվում է հասարակությանը, թե Թուրքիայի ու Ադրբեջանի հետ մենք պետք է մեր տնտեսական հարաբերությունները խորացնենք։ Նման բան չի կարող լինել ու այդ հղի է բազմաթիվ վտանգներով ու կործանարար կարող է լինել երկրի համար։ Ես ապացուցեմ այդ փաստը, որովհետեւ տեսեք, մեր ձմեռվա լոլիկը ջերմոցային, հա, ուրեմն իր ինքնարժեքի 70%-ը դա էներգատարներն են։ Այո։ Որոնք նախորդ տարի հենց ջերմոցների համար տարածաշրջանում, եթե ինքնաթիռով թռնում ես, ուրեմն սա պոլիէթիլենային թաղանթափական ջերմոցներ են։ Այսինքն նրանք առանց ջեռուցման ստանում են այն բերքը, որոնք մենք պետք է ուրեմն
ասենք թե 70% ավել վճարեն, որ այդ բերքը ստանան։ Ասեն մենք այն գլխից մրցունակ չենք։ Իմիջիալը երբ որ ջերմոցների կառուցում են, ես կատեգորիկ դեմ եմ։ Հետո որ հավաքվեցին, քննարկեցին, ասի եթե կգնաք այլ կուլտուրաների, այդ լորիկ վարունգը մոռացեք։ Հա դե ամեն ինչ կա, հիմա մարդիկ կան, որոնք որ ծաղիկ են արտադրում, բան նրանք շահութաբեր են։ Բայց լորիկն ու վարունգը մենք երբեք չենք կարող մրցենք, ուրեմն ոչ Ադրբեջանի, ոչ էլ Թուրքիայի հետ։ Մեր միակ հաջողությունը բաց գրոնտներ, այն էլ մեր կառավարությունը 3 տարի է գումար է տալի, որ բազգիցեցի պայքարի դեմ, այդ փողերը անհետանում են, ցեսնել բանա գալի Արարատյան հարթավայրում։ Այսինքն էլիտը գիտության արդյունք է։ Ուրեմն ռուսը լավ խոսք ունի, ասում են դուրակ սիդի դա դուրակա։ Չի կարելի տգետներին վստահել իշխանությունը։ Այսպես թող ժողովրդին դաս լինի, որ անգրագետ մարդիկ կառավարությունը տեղ չպետք է ունենան, որտեղ այդ մարդը հասկանալով թե միգուցե չի հասկանում, միտումնավոր չի անում, բայց միգուցե եւ ուրիշ երկրի համար է ծառայում։ Իր աշխատավարձը դրսից է ստանում, ասեք թե Սորոսն է տալի։ Բայց եկեք մի հատ ճշտենք, չէ։ Այսօր Ռուսաստանը հայտարարեց իմիջիալոց, որ այդ բակտերիոլոգիական լաբորատորիաները Ռուսաստանում չկա, բայց Չինաստանի հետ համամիտ են, որ այդ լաբորատորիաների միջոցով է վիրուսները տարածվում։ Դրա մասին Հայաստանում նույնպես որոշակի հրապարակումներ։ Չէ, այսօր Ռուսաստանը առավոտյան օրինական իր առաջի ծրագրում Ամերիկան փակում է իր նավթատարը, թե գազատարը։ Սրանք էլ ասում են մենք էլ գիտենք, թե այս կորոնան ով է բաց տվել։ Վերադառնանք հայկական իրականություն, առաջիկա ցանկացած իշխանություն, որ պիտի գա, պիտի ունենա հստակ փոփոխված տնտեսական քաղաքականություն, որովհետև Հայաստանում որոշակի իրավիճակ է փոխվել։ Իրար հետ խոսում ենք, գաղափարակից ընկերներ ենք։ Այսինքն կառավարությունը ոչ թե պետք է լինի ձեռախփում, ասֆալտը լավ գործ է, հա, դե գիտենք ինչ է լավ, դա հաջա դու կյանքում ասֆալտ արել ես։ Դու լապատկել չես բրդե ձեռքդ։ Հավանաբար դրա համար գյուղատնտեսության ոլորտը կարգավորող նախարարությունը գյուղից փախել է։ Այո։ Հա, Համբուրգ Գիգորին քաղաք է բերել։ Բայց գիտեք ինչ վատեց է եղել։ Համը ձերը բրդել է Գիգորին քաղաք է բերել։ Պետք է համբոները հասկանան, որ Գիգորը պետք է հող վարի։ Այն զինվորի այրը ֆիլմը ասում ты его не сажал խաղի մասին, ты его не пахал, ты только виноград кушать любишь։ Այն այդ մարդիկ մեզ պետք չէ որ խաղ են սիրում ուտել, մեզ պետք է խաղ աճացնողներ, որ ֆիլոքսերա չունենան խաղի հիվանդություն, որ Արարատյան հարթավայրը միակ տարածքներ որ ֆիլոքսերա չկար, այսօր կա։ Այսինքն մենք հետևա կարանտին ծառայություն չունենք միջև հիմա։ Դա կիսազինվորական կառույցներ։ Չէ՞ որ անաստաբուժական հիվանդությունները շատ ավելի սարսափել են, քան այս գրիպը։ Սա հանրապետությունում այդ գրիպի դեմ չեն կարող առնել, որովհետև կարանտինը չգիտեն ինչ բան է։ Հիմա հարց եմ տալի, եթե դու դիմակ հագնում ես, ես հագնեմ թե չէ։ Մի հատ դիմակը մեզ բոլ չի։ Մասնագետ չեմ, դժվար կպատասխանեմ։ Ինչ տնտեսական քաղաքականության ուղղություններ պետք է ունենա առաջիկա իշխանությունը, անկախ նրանից մենք ինչպիսի ելք կունենանք արտահերթ հավանական ընտրությունների ժամանակ, որոնք ինչպես։ Գյուղի հետ կապ։ Ընդհանրապես տնտեսության մենք ուզենք թե չուզենք առաջիկա իշխանությունը ստիպված է լինելու գյուղատնտեսության վրա հատուկ ուշադրություն դարձնել։ Շարժակությունը։ Շատ լավ։ Ուրեմն առաջին օրենսդրական դաշտի բարելավում եք։ Այդ օրենքը մենք ունենք մշակած, այդ ամիջապես պարլամենտով կանցկացնենք, գյուղացին կդառնա լիշխան անդամես երկրի, տեսեք ապահովագրական գործակալություն է ստեղծել, գյուղացի տեղեկել չի որտեղ։ Այո։ Միջազգային փորձություն տալի, որ գյուղացին պիտի բաժնետեր լիներ այդ կառույցի։ Նույնը գյուղացիական բանկերը պետք է գնանք նրան, որ իրենք են այդ կառավարումը վերցնեն իրենց ձեռքը, քանի տոկոսով վարկը մի այցանանքների այդ փորձը շատ շտուցվել է։ Կառավարությանը տվել է մի գրանտ, ասել է ձեր համար ապահովագրել, բանկեր բացեք փոխօգնության։ Այսօր ես եղել եմ Մինեապոլիսի, Մինեսոտայի, ուրեմն այդ միավորումում, որտեղ 2000 ֆերմեր կա, ամեն ինչով ապահովված է։ Մի անգամ գրանտ է ստացել։ Բայց այդ գումարները չեն փոշիացրել։
ասենք թե տիկոն չի եկե գրպանը դրե փախել Հայաստանից։ Հասկանալի է, ուրիշ բացի օրենսդրական փոփոխություններից Ուրեմն ինչի կարիք ունի։ իհարկե պրոֆեսիոնալ կադրերի գյուղնախարարությունը պետք է վերականգնել եւ վստահել այն միջազգային փորձին, որը որ կա այսօր Եվրոպայում, Միացյալ Նահանգներում, այսինքն ասնել ֆերմերներից ուղղակի առանց գյուղապետարանի, շեշտում նեղանան թե չնեղանան գյուղապետերը, ասնել ուղղակի ֆերմերների ֆինանսավորման շեշտում եմ։ Այսինքն մենք պետք չի իր համար ծեր բարդենք, բարարտագյուտ արդենք, չէ մենք սուբսիդավոր ենք ինքը կորոշի, որ ընկերության բարարտագյուտ արդի, ռուսական թե պարսկական, որ դիզվառելի քարդի, որ մենք շարքից դուրս չգա։ Եղավ եւ որ սերմացուն արդի, որ իրենք երաշխավորած բեր կտա։ Այսա կլինի երկիր։ Այսինքն գյուղացին ինքը պետք է ընտրի իր ապագան։ Ոչ թե գումարները թալանում են, հողերը խլում են, ասում են գնացեք Ռուսաստան աշխատեք։ Հետ կգա այդ գյուղացը, միանակ ստացեք։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, ինչ է կարծում, ինչպիսի տնտեսական քաղաքականություն պիտի ունենա առաջիկա իշխանությունը, որպեսզի մենք կարողանանք ստեղծված իրավիճակում եւ կոնյունկտուրայում համաշխարհային մեր տեղը ունենանք։ Ակնհայտ է, որ նոր կառավարությունը շատ ծանր ժառանգություն է ստանալու ու բոլոր ֆրոնտներով, այսպես ասենք, բոլոր ուղղություններով հսկայական անելիք կա, սկսած փոքր բիզնեսին աջակցելուց, վերջացրած հարկային օրենսգրքում ամեն ինչ տեղը գցելուց, որովհետև այն իրավիճակը, որ այսօր երկրում ստեղծվել է, որևէ կերպ չի նպաստում ավելացված արժեքի ստեղծմանը ու պետությունն էլ ոչ ռազմավարություն ունի, ոչ ծրագիր ունի, ոչ էլ հստակ տեսլական, թե ինչ ուզում անել։ Ոստիկանություն դե։ Ամեն դեպքում այս առումով իմ կարծիքով հստակ ծրագրեր են պետք, ինչպես պարոն Բերբերյանը ասաց, հստակ թիմ է պետք, մարդիկ, ովքեր այդ տեսլականը կկարողանան կյանքի կոչել ու հետևողականորեն քայլ-քայլ խնդիրները լուծելով գնալ առաջ։ Միանգամից այն որ բոլորին փռենք ասֆալտին կամ ծեփենք պատերին, այդ մոտեցումը կյանքնել ցույց տվեց, որ չի աշխատում ու որևէ տեղ չի տանում։ Այսինքն մեզ հստակ տնտեսական ռազմավարություն է պետք։ Ինչ ճյուղեր պիտի ունենա այս ռազմավարությունը, ինչի մասին պիտի լինի։ Տեսեք, այդտեղ առանձնապես հեծանիվ պետք չի հորինել։ Մենք չենք կարող որոշենք, որ օրինակ այսուհետ գյուղատնտեսությունը մեր տնտեսության 80%-ն է կազմելու կամ բացառապես туриզմի հաշվին ենք։ Մենք պետք է ելնենք այն իրողություններից, ինչը որ այսօր երկրում կա։ Տեսեք, մենք պետք է հասկանանք մեր երկրի համար ինչա պետք, որ դրսից չներկրենք, ինքնաբավ լինենք, ինչքան կարող ենք եւ աշխարհում ինչի են մեզ սպասում մեր արտադրանքը, այսինքն հստակ առաջադրանքը։ Տոմատի բացուկ իհարկե։ Այսօր Հայաստանը միջև 70,000 տոննա տոմատը բացուկ կար արտադրել։ 70,000 տոննան դա 70 մոտ 80 միլիոն դոլար փող է։ Միայն տոմատից։ Ծիրանը սպասում են մեզ, կարելի է այդ այգիները ցամպատել եւ երաշխավորած բերք ունենալ, կարելի է։ Մեր գինեգործությունը այսպես տենդես, ես մի քիչ տեղը երկու գործարան եմ աշխատացրել։ Մեր մոտ ծանր գինիներ են ստացվում, որը հաճախ Եվրոպայում այնքան էլ, ասել Լեհաստանում շատ լավ են խմում, Սիբիրներում շատ լավ են խմում, բայց եվրոպական երկրներում դա ծանր գինիները, բայց չէ որ մենք կարող ենք խաղողի հյութ արտադրել, որ աշխարհում լավագույնը կլներ, որտեղ ամենաբարձր շաքարայնություն ուներ։ Ոչ մի եվրոպական երկիր Աշտան կողմը 30% շաքար չի ունենում, բացի Հայաստանում։ Այսինքն դե հարկավոր է աշխարհի մանեկեք թե խաղողի չկա։ Եվ կարող ենք արտադրել։ Այսինքն դրանով մեզ սպասում են թե չէ։ Տեսեք, Թուրքիան չի արտադրում 70 ցենտով հասնում է Միացյալ Նահանգներ։ Այն մեր չիրը թանկ է նստում։ Մերկի շուկայի համար իհարկե։ Փոքր արտահանման համար իհարկե։ Բայց դա ստրատեգիա ուրեմն հասնել իհարկե սխալ է։ Մսամթերքը դա մեր համար է։ Փոքր կարտահանենք, բաստուրմա, սուջուկ բան։ Բայց հիմնական մսի սպառումը ստեղ պինի։ Դի հասկանանք երկիր ուր ենք տանում։ Գյուղացին ինչ արտադրի, որ լավ ապրի։ Գյուղացին հենց լավ ապրեց քաղաքի ուրեմն տնտեսությունն է շնչելու, որտեղ ուրեմն սպիտակեղնի կարիք ունի, հագուստի կարիք ունի, կոշիկի կարիք ունի գյուղացի եւ երեխաներն։ Հերոսացույցի կարիք ունի, սարդարանի, այսինքն գյուղացին գումար աշխատեց քաղաքում ակտիվանալու առևտուրը։ Սպառումը մեծ։ Որը ինչքան կարելի է սրանց բացատրել, ինչքան կարելի է դաս տալ։
Այն մարդին լավ էր էլի թերթը հրապարակում, մենք էլ հանգիստ տունը գնացինք։ Պարոն Խաչատրյան, ինչ ունեք ավելացնելու։ Ըստ էության պարոն Բերբերյանը համակողմանի ամփոփեց, իրականում մեր խնդիրը ստրատեգիական որոշակի ուղղություններ նախանշելն է, այդ ուղղություններում հետևական պետական քաղաքականություն իրականացնել է։ Ես էլ լինելով տնտեսության պետական կարգավորման մասնագետ պետության խիստ միջամտությանը կողմ եմ, այսինքն այն լիբերալ մոտեցումները, որոնք որոշ տնտեսագետների շրջանում կան, չեմ կիսում, ես էլ եմ կարծում, որ պետությունը պետք է հատկապես առանձին ոլորտներում ուժեղ դերակատարում ունենա եւ իր ներկայությամբ նպաստի դրանց զարգացման, այսինքն ինքը պետք է նախաձեռնություններ իրականացնի, որոնք լոկոմոտիվի էֆեկտ ունենալով առաջ կտանի ոլորտը, այլ ճանապարհ նույնիսկ շուկաների ձեռքբերմանը այսօր շատ ժամանակ պետական չինովնիկները էս պետք են գնան այդ նախագահներից խոսեն, շփվեն, շուկան ապահովեն։ Բա ինչի համար եք աշխատավարձ ստանում այդ ձրիակերներ։ Հեսա կբրծել ինչ է բյուջեի փողերը, ինչ եք ստանալու։ Դե գյուղացին աշխատի, չէ՞ որ աշխատավարձ ստանաք։ Այո, ըստ էության այդպես է։ Շնորհակալություն հայտնեմ բավական հետաքրքիր եւ համակողմանի գյուղատնտեսության ոլորտը միասին քննարկելու համար, պարոն Խաչատրյան։ Սիրով։ Պարոն Բերբերյան։ Այսպիսին էր այսօր ռեալ պոլիտիկը, իսկ մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ քննարկելու իրական քաղաքական գործընթացները մեր հանրապետությունում։